Անդրանիկ, ի՞նչ անեմ, որ իմ դիտումներս շատանան։ Մի օրվա ընթացքում 1000 տեսանյութ պատրաստիր։ Ձեռ ես առնում, Անդրանիկ։ Դե չգիտեմ, մի բան մտածիր, օրինակ, ինչ է հետաքրքիր մարդկանց։ Բայց ես չգիտեմ, ինչ է հետաքրքիր մարդկանց։ Կարող ես նկարել տեղեկություն մուլտֆիլմի կամ հեքիաթի տեսքով, որը կհետաքրքրի մարդկանց։ Իսկ ի՞նչ եք դուք անում այստեղ առանց ինձ։ Ես գիտեմ։ Իսկ ի՞նչ կլինի, որ գնանք կոնֆետների խանութ, որը պետք է ընտրենք ոչ թունավոր կոնֆետը։ Կամ էլ գնանք լողանալու, որ այնտեղ կա շատ շնաձուկներ։ Ու վերջինը մենք պետք է փրկվենք երկրաշարժից։ Ի՞նչ եք մտածում։ Դե դրանք շատ վախենալու չեն։ Վախենալուից հետաքրքիր բան չգտա։ Որտե՞ղ է վտանգը, որտե՞ղ է հաղթանակը։ Եվ որտե՞ղ է քո միլիոն դիտումը։ Էս դու այստեղ ես։ Թե ոչ։ Ռեբեկա, սպասիր։ Ես կանեմ այնպես, որ մենք չենք մահանա։ Օհո, այնքան վտանգավոր է, որ մենք մեռնենք։ Կուզենայի զոմբիներին կրակեի։ Լիլիթ, սպասի։ Ուրա! Ուրա! Որտեղ են զոմբիները, որտեղ են զենքերը, որ վերցնեմ կրակեմ զոմբիներին։ Որտեղ են զենքը ու զոմբիները։ Սպասիր, իջնենք այս շենքից և գտնենք զենքերը, որ կրակենք զոմբիներին։ Մենք որտե՞ղ ենք։ Ես գնացի զենքերի հետևից։ Սպասիր։ Ես էլ։ Էդ ո՞ւր։